Նրան տապանում հյուրընկալել եմ բժիշկ, հանրային գործիչ, հիմնադիր զավակներ նախաձեռնության համահեղինակ Հայկ Մանասյանին, պարոն Մանասյան, շնորհակալ եմ ժամանակ գտնելու մեզ հյուրընկալվելու համար։ Ներքաղաքական իրավիճակից սկսենք մեր հարցազրույցը, հետո կանդրադառնանք աշխարհում տեղի ունեցողին։ Հայաստանը մասամբ գտնվում է ընտրական մասամբ դրանից բխող նախկին ներկաներ տրամաբանության մեջ, սա ասում եմ այն առումով, որ Հայաստանի վարչապետը Գյումրիում ընտրապայքարի դուրս եկած տեխնացուներին համարում է, որ նրանք պայքարի մեջ են մտել իրենց գողացածն ու թալանածը պաշտպանելու վերջին ճակատամարտը տալու համար, իսկ նախկիներին անվանում է ընտրակեղծարար ուզուրպատորներ, որոնք պետք է պատասխանեն, թե ովքեր են նրանց բերել իշխանության Հայաստանի Հանրապետությունում։ Բանավեճը առաջացավ այն բանից հետո, երբ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի քաղաքական ուժերը սկսեցին միմյանց մեղադրել Նիկոլ Փաշինյանին իշխանության բերելու համար։ Հիմա ինչ կարող եք ասել այս իրադարձությունների, այս հայտարարությունների հետ կապված։ Երկու հարց ես լսեցի, մեկը որ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան այսպես բախում կա համակիրների ճամբարում համենայն դեպս, եւ երկրորդը Նիկոլ Փաշինյանը Գյումրու ընտրություններում որպես այսպես քարոզչական, չգիտեմ, տակտիկա ընտրեց նախին ներկա հակասությունը ներկայացնել, առանձին պատասխանեմ, հա, ուրեմն Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի համակիրների այս տարաձայնությունն ու հրապարակային վեճը ի հայտ եկավ Ռոբերտ Քոչարյանի տված հարցազրույցից հետո։ Իդեպ Ռոբերտ մամլո ասուլիսից հետո։ Իդեպ այդ մամլո ասուլիսից հետո նա խոսեց Արման Մոսինյանը, թե Մուսինյան, եթե չեմ սխալվում, Լևոն Տեր-Պետրոսյանի մամլո քարտուղար եւ ներկայացրեց կարծես թե Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքը առայն, որ շատ կոպիտ արձագանքեց Քոչարյանի խոսքերին, արտահայտած ուրեմն ձևակերպումներին, որպես հեքիաթ է պատմում, նոր հեքիաթներ է պատմում, մի խոսքով շատ կոպիտ, նույնիսկ վիրավորական արձագանք է։ Սա առաջին փաստը, որ եղավ այդ մամլո ասուլիսից հետո։ Երկրորդը արդեն նոր Սերժ Սարգսյան եւ Ռոբերտ Քոչարյան բախումը եղավ, ու ես սա կապում եմ այն պրոցեսի հետ, որ մինչև նույնիսկ 21 թվականի ընտրությունները Լևոն Տեր-Պետրոսյանը կաթողիկոսի մոտ հանդիպման ժամանակ առաջարկել էր, որպեսզի ավագ սերունդը հետ քաշվի եւ եթե իրոք նրանք ուզում են, որպեսզի Նիկոլ Փաշինյանին կարողանան իշխանափոխել, ապա թող որ չերևա ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ էլ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Միայն այստեղ Ռոբերտ Քոչարյանը 21 թվականին չէր համաձայնվել, որ հետ քաշվի եւ թողնի, որ նոր ուժեր, նոր դեմքեր, նոր անձինք իրականացնեն քաղաքականություն։ Արդյունքը եղավ այն, որ Նիկոլ Փաշինյանը վերընտրվեց 21 թվականի ընտրություններին։ Հիմա կարծես թե արդեն լուռ համաձայնությամբ այս նույն տրամաբանությունը շարունակվում է։ Ռոբերտ Քոչարյանը նորից կարծես թե մեյդան է գալիս, դրանով հնարավորություն ստեղծելով Նիկոլ Փաշինյանի համար արդեն 26 թվականին տեղի ունեցող ընտրություններին վերընտրվել նույն նախկին ներկա թալանչի եւ իբրև թե թալանը հետ բերող, այսպես հակասության մեջ, վախեցնելով Ռոբերտ Քոչարյանով կամ հիմնական իր ընդդիմախոս կարգելով Ռոբերտ Քոչարյանին, ինքը այսպես դրա ֆոնին որպես այսպես ավելի լավը երևա եւ ժողովուրդը իբրև թե կրկին նրան ընտրի եւ Ռոբերտ Քոչարյանը կարծես թե սրան նպաստում է։ Ահա սրանից հետո, երբ որ Ռոբերտ Քոչարյանը ասեց, որ ինքը կարող է եւ 26 թվականի ընտրություններին մասնակցի, երկու բողոքի ձայն հնչեց նախկին ղեկավարներից։ Մեկը Լևոն Տեր-Պետրոսյանը իր մամլո քարտուղարի բերանով եւ մեկ Սերժ Սարգսյանի համակիրները մեղադրելով նրան մի խոսքով այդ ակտիվության մեջ։ Այսինքն ես սա տեսնում եմ հետեւյալ կոնտեքստում, որ նախկին նախագահները կարծում են, որ պետքա նոր սերունդը մտնի քաղաքականություն եւ նոր սերունդը իշխանափոխի Նիկոլ Փաշինյանին։ Եվ Քոչարյանը խառնվելով այս խաղին, կարծես փչացնում է հնարավոր իշխանափոխությունը, որ կարող է լինի 26 թվականին։ Ո՞րն է Քոչարյանի շահը, պարոն Մանասյան, ձեր կարծիքով։ Իմ կարծիքով Քոչարյանը ուղղակիորեն կապված է Ռուսաստանի հետ, Ռուսաստանում իրեն գործ ուղղել են այդ գործը անի, Ռուսաստանը Նիկոլ Փաշինյանից ունի դեռ ստանալիք լոյալություն, որոշակի հանդուրժողականություն,
պարգևելով եւս մի անգամ վերընտրվելու հնարավորություն։ Իմ կարծիքով Ռոբերտ Քոչարյանը սա միանձնյա եւ ինքնագլուխ չի անում, այլ նա այդ ամենը խորհրդակցում է իր ավելի այսպես ռուսաստանյան գործընկերների հետ։ Իմ կարծիքով, բայց այդտեղ մի կարևոր բան եմ ուզում ասել Ռոբերտ Քոչարյանի բացատրություններից, որը մամլում այդպես չշրջանառվեց։ Ռոբերտ Քոչարյանը իր վերստին հանդես գալը պայմանավորեց նրանով, որ ինքը երկար ժամանակ ահաստվերում էր, տարիներ շարունակ ինքը հանդես չէր գալիս եւ որևիցե էական տեղաշարժ իբրև թե տեղի չունեցավ, որևիցե էական փոփոխություն կամ փոփոխության հնարավորություն չկա, դրա համար ստիպված ինքը նորից հանդես է գալիս, իբրև ինքը անելու այն, ինչ չեն կարողանում անել իր բացակայության օրոք այլ խաղացողներ։ Բայց այստեղ Ռոբերտ Քոչարյանը բացատրում մի հատ կարևոր հանգամանք, որ իր բացակայության օրոք դաշտում հանդես է գալի նաև իր որդին, Լևոն Քոչարյանը։ Եվ եթե նա կարծում է, որ դաշտում հիմա խաղացողները, առանց իրեն խաղացողները, դրանք բանի պետքացու չեն, ինքը նկատի ունի, որ բանի պետքացու չի նաև իր որդին քաղաքականության մեջ։ Իսկ անիմաստ է նա մտե ազգային ժողով կամ քաղաքականությամբ զբաղվում։ Եթե նա մեր սերնդին, մեր ուրեմն իմ սերնդակիցներին, ովքեր հայտ են ներկայացրել քաղաքականություն մտնելու եւ քաղաքականություն անելու, համարում է ապիկարներ, ապա առաջի ապիկարը ինքը որակում է իր որդուն, ով որ հիմա քաղաքականության մեջ է ու փաստորեն իրարից բան չի կարողանում ներկայացնի, ստիպված հայրը եկել է նորից ինչ որ քայլեր գործողություններ անի։ Սա մի շատ զգայուն պահ է։ Ու ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչարյանն այնուամենայնիվ իսկը ժամանակն է թոշակի գնալու։ Թրամփի օրինակը ինքը բերեց այդ իր մամլո ասուլիսում, Թրամփի օրինակից պետք չի օգտվել։ Եթե թե Ամերիկայից օրինակներ ենք բերում, 250 տարվա պատմությունը ամերիկյան, այնքան օրինակներ ունի բերելու, որ էլ չասած։ Եվ միայն Թրամփով չի սահմանափակվում։ Այնպես որ Քոչարյանը ճիշտ կանի, որ ինքը հեռու մնա այս ամեն ինչից, առավել եւս, որ 26 թվականին է սպասվում ընտրություններ, այսինքն ֆիզիոլոգիական իշխանափոխություն, ոչ հեղափոխական, ոչ հեղաշրջում, ոչ պաթոլոգիա, ոչ զիված ինչ-որ միջամտություններ, ֆիզիոլոգիական, խաղաղ ճանապարհով իշխանափոխություն եւ օրակարգային է դա ամբողջ պետության մասշտաբով, սահմանադրությամբ եւ օրենքներով, դա 26 թվականի ընտրություններն են։ Այնպես որ մինչ այս պահը, եթե ինչ-որ մեկն էլ չէր հաջողում, ես դրա մասին կանխատեսել եմ նախապես, ցանկացած շարժումից առաջ ընթացքում հանդես եմ եկել, խոսացել եմ, երբեմն քաջարել եմ, բայց նշել եմ, որ սա ճանապարհ չի, սա լուծում չի, փողոցով իշխանություն չի ձևավորվելու։ Այդ կանխատեսումը կուզեք համարեք բան գուշակություն, կուզեք համարեք բան վերլուծություն, կուզեք համարեք հեռատեսություն, ինչ ուզում եք անունը դրեք։ Դա ճիշտ է դուրս գալիս արդեն որերորդ անգամ։ Այնպես որ 26 թվականի այդ հերթական ընտրությունները, որոնք պիտի լինեն կամ չգիտեմ, միգուցե արտահերթ ինչ-որ, Քոչարյանը պետք չի դրանց խառնվի։ Եթե իրոք ուզում է իշխանափոխություն լինի, ապա թող թույլ տան երիտասարդները, երիտասարդ նկատի ունեմ մինչև 55 տարեկան մարդիկ, ովքեր քաղաքականությամբ ապականված չեն, ովքեր հոգնած չեն 90-ականների իրենց պաշտոններից, պրոցեսներից կամ չգիտեմ, սևացված չի նրանց անունը, թող հնարավորություն տան մեր սերունդը, լավն են, վատն են, գրագետ են, անգրագետ են, հարուստ են, աղքատ են եւ այլն, պերճախոս են, թե չգիտեմ, քչախոս են, մեր սերունդը ի հայտ գա եւ դրսեւորի իրեն։ Թող թույլ տա, որ այդ սերնդա առանց սերնդափոխության չկա ինստիտուցիոնալիզմ։ Ինստիտուցիոնալը դա միայն սերնդափոխությամբ է լինում։ Եվ թող թույլ տան այս քաղաքական համակարգը ձեռք բերի ինստիտուցիոնալ հատկանիշներ եւ վերջին հաշվով ամեն անգամ իրենց ներկայությամբ թող չանրապնդեն Նիկոլ Փաշինյանի աթոռը։ Սա մեկ, երկրորդը, ինչ վերաբերում Գյումրու հետ կապված էլի նախքին ներկայես թալանը հետ բերել եւ թալանել, ուրեմն Գյումրու ընտրությունները դրանք տեղական ինքնակառավարման ընտրություններ են, ուշադիր, տեղական ինքնակառավարման ընտրություններ են, որպեսզի ժողովուրդը լավ հասկանա սա ինչ է նշանակում, սա այն դեպքն է, երբ որ կա սահմանադրություն, գլխավոր օրենք, հա, կա կառավարություն, իշխանություն, ազգային ժողով, ամբողջ պետությունով պրոցեսներ եւ այս սահմանադրությունից ներքև սրան հավասար, գրեթե հավասար, կա տեղական ինքնակառավարում։ Տեղակ օրինակ ասեմ, քաղաքապետի կամ գյուղապետի շեֆը վարչապետը չի, սահմանադրությունն է։ Քաղաքապետի եւ գյուղապետի իշխանությունը չի բխում վարչապետից կամ ազգային ժողովից, բխում է իր ժողովրդից, իր գյուղից կամ քաղաքից։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունը դա այնտեղն է, որտեղ կա
լեննականցի, գյումրեցի, իջևանցի, վեդեցի, արտաշատցի, մենք ասում ենք, չէ, հայս հայա։ Այդ տեղական ինքնակառավարման համակարգում հայ լինելը բավարար չի։ Պետք է լինես դու նաև երևանցի, իջևանցի, վանաձորցի, դա տեղական ինքնակառավարման հարց է լուծվում։ Այդտեղ մասնակցելու իրավունք ունեն միայն տեղի ժողովուրդը, իրենց միջից ավականի ընտրելով, նրանց միջից էլ ղեկավար ընտրելով, համայնքի ղեկավար։ Սա շատ կարևոր է հասկանալ, եւ տեղական ինքնակառավարման ընտրությունները զբաղվում է տեղի խնդիրներով, չի զբաղվում թալանը հետ բերելով, չի զբաղվում ազատ մաքսային գոտի ստեղծելով, ոնց որ Գյումրում ինչ որ ազատ մաքսային գոտի պիտի ստեղծեն, դա տեղական ինքնակառավարման մարմնի հետ կապ չունի։ Դա վերևը պետք է չի վերաբերում դատերով, բռնելով, բաց թողելով, գույքի բռնագանձումով, բռնագրավումով, նրանք զբաղվում են իրանց տեղական խնդիրներով, այս փողոցով հոսանքը գնաց, այստեղով ջրատարը գնաց, այս մանկապարտեզը, այս դպրոցը, իրենց տեղական խնդիրներով են զբաղվում։ Եվ նախկին ներկա հակասություն մտցնել ստեղ, դա աբսուրդ է։ Դա վերևը Նիկոլ Փաշինյանի մակարդակում անելու գործ է։ Ես այդ ելույթը լսել եմ, որտեղ Գյումրու հետ կապված այնտեղ թալանչիներ կան բան։ Ընկեր ջան, այդ թալանչիների գույքը քո պետական վերևում եղած մարմինները պետք է հետ բերեն։ Դա տեղական ինքնակառավարումը դրա հետ կապ չունի։ Չէ, նա չի ասում հետ են բերում, ասում է պայքարի մեջ են մտել, ցանկանում են ընտրվել, որպեսզի կարողանան պահպանել։ Նրանք այդ մանդատը չունեն դա պահպանելու։ Նրանք դա ոնց որ դասարանի ավակ ընտրելով, դասարանի ավակ ընտրելով։ Դու ասես նախքին ներկա պայքարը։ Այ մար դա այդ դասարանի մակարդակն է։ Դասարանի ավակի ընտրությունը կապ չունի տնօրենի ընտրության կամ ուսմասվարի տնօրենի նշանակման կամ ուսմասվարի նշանակման կամ ընտրության հետ։ Դա դրա հետ կապ չունի։ Հաշվեք տեղական ինքնակառավարումը դասարանի ավակ են ընտրում, տնօրենի հարցը, ուսմասվարի հարցը, ուսուցչանոցի հարցը, դա լրիվ ուրիշ հարթության մեջ հարց է։ Տեղական ինքնակառավարման հետ պետք չի խառնել։ Ավելի Նիկոլ Փաշինյանը երբ որ գնում մասնակցում է այդ քարոզարշավին կամ ուղղորդում է, դա արդեն տեղական ինքնակառավարման ինքնավարության նկատմամբ ոտնձգություն է։ Դա ոտնձգություն է։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանի այդ թեզը Նիկոլ Փաշինյան, դու տեղական ինքնակառավարման մարմինների տեսանունից իջևանցի ես, ընկեր ջան։ Այ իջևանցի ջան, քո երևանցիներով դու ինչ կապ ունես գյումրեցիների հարցերում։ Ես հենց ասեմ, որ պատկերավոր լինի։ Իջևանցին երևանցիների հետ ինչ կապ ունի գյումրեցիների ավականի ընտրելու հարցերում։ Այնտեղ միայն գյումրեցիները կարան խոսք ասեն։ Ինչպես վեդեցիների հարցում միայն վեդեցիները կարան խոսան, իջևանցիների հարցում միայն իջևանցիները։ Դու իջևանցի ջան, քո երևանցիներով մի Ավինյան ես դրել։ Այ էտա ձեր արտացոլանքը, էդ եք դուք կարացե առավելագույնը անեք։ Երևանցիները գոհ են դրանից։ Հիմա էլ ստեղ փրթե թափել եք Երևանում, գնացել եք Գյումրիում եք տեղական ինքնակառավարում որոշում։ Տեղական ինքնակառավարումը էջևանցիների, երևանցիների, չգիտեմ, վեդեցիների գործը չի, դա բացառապես գյումրեցիների խնդիրն է, բացառապես Գյումրու բնակիչներով ժողովրդով լուծվող։ Սա այն տեղն է, որտեղ ցանկացած մյուսի միջամտությունը Գյումրու ժողովրդի, Գյումրու քաղաքացիների բնակչության ինքնավարության նկատմամբ ոտնձգություն է։ Նույնիսկ արտիքցիները չեն կարա այդտեղ բզբզեն։ Դա բացառապես Գյումրուն է վերաբերվում։ Ես պարոն Մանասյան, այնուամենայնիվ Փաշինյանի ասածը մի փոքր մանրամասնեմ, նկատի ունի, որ պայքարի մեջ մտած տեխնացուները իրենք ունեն գույք, ունեն թալանած ինչ-որ հարստություն եւ ձգտում են ընտրվել, որպեսզի պաշտպանեն իրենց թալանածը։ Եթե այդ մարդիկ ունեն թալանած գույք էս մյուսը, այդ մարդիկ ինչի ձերբակալված չեն, այդ մարդիկ ինչի բանտերում չեն։ Դու հասկանում եք կամ ինքը իրեն է դժվար հասկացողի տեղ դնում, կամ մեզ է դժվար հասկացողի տեղ դնում։ Այն կեր, եթե կա միտեղ գույք թալանված, այդ թալանչին ազատության մեջ է, բանը գողերը ազատության մեջ են, գողոնը դեռ ետ կբերենք։ Ու հիմա ինչ ասում, գողերը որ գան իշխանության, գողոնը մենք չենք կարա հետ բերենք։ Նախ դու գնացեք գողերին բռնեք։ Նախ գողերին մեկուսացրեց, հետո խոսեք գողոնը հետ բերելուց։ Անհեթեթություն է ստացվում։ Գողերը ազատության մեջ են, մտնում են ընտրապայքարի մեջ ու ինքը գողերին մեղադրում է գողոնը բանը պահելու, պաշտպանելու, տենց ոնց կլինի։ Գողոնը պաշտպանելում գողերը մեղավոր չեն։ Մեղավորը դու ես երկու կետով, կամ որ գողերին չես բռնե, կամ որ ստախոս ես, նրանք գող չեն,
Ստախոս ես։ Գող չեն, քեզ ձեռա տալի այդ բևեռացումը ստեղծել եւ այդ ֆոնին, այդ սև սպիտակ ձևակերպելով գալ վերստին իշխանության, որտեղ տեղական ինքնակառավարման մարմիններում, որտեղ դու ով ես իջևանցի։ Ինչ կապ ունես այդտեղ, ոչ մի կապ։ Ես ուզում եմ մենք կենտրոնանանք նաև Փաշինյանից ստանալիքի վրա Ռուսաստանի կողմից դուք ասացիք առաջին հարցին պատասխանելով, հիմա ուզում եմ հասկանալ հայ-ռուսական հարաբերությունների կոնտեքստում ես թե այս Փաշինյանից ստանալիքը տեղավորենք։ Ինչ է ստացվում հայ-ռուսական հարաբերություններում ճգնաժամը, այդ խնդիրները, որոնք կան։ Սրանք արհեստական են, ինչպես շատերն են գնահատում, ներկայացում են, թե ոչ, իրականություն է եւ Փաշինյանը այսպիսով փորձում է խուսափել այդ ստանալիքը տալուց։ Ես չեմ կարծում, որ Փաշինյանը այն կամային անձնավորությունն է, որը Ռուսաստանի հետ հարաբերությունները կարա այտենց խորը ստրատեգիական ուրեմն պլանավորում իրականացնի եւ ինչ որ ուղղություն վերցնի եւ այդ ուղղությունով գնա։ Պահի ազդեցության տակ պատեհապաշտությամբ դասավորված քայլեր են։ Ուկրաինայում Ռուսաստանը միջև Ուկրաինան Ռուսաստանը սեղմում էր լրիվ Ռուսաստանի հլու հնազանդ հետ պատերազմյան շրջանում հլու հնազանդներ։ Ուկրաինան սկսեց դիմավորվել Ռուսաստանի գործերը խառնվան, դարձավ արդեն մի քիչ ավելի Ռուսաստանի դեմ հորթու բորթով խոսալու։ Հեսա Թրամփը կգա Ռուսաստանի գործերը ինչ որ չափով կկարգավորվեն, նորից գնալու է հպատակի ձևով խոնարհվի, ընդունի այն ամեն ինչը, ինչ Ռուսաստանը պահանջի, պարտադրի։ Այդ ընթացքում մի քանի կոսմետիկ քայլեր հապկում սարեցնում ենք, բայց դուրս չեն գալիս։ Չգիտեմ, իբրե թե դիվերսիֆիկացնում ենք տնտեսությունը, բայց ավելի խորանում է Ռուսաստանի հետ տնտեսական ուրեմն կախվածությունը, ու այսպես բազմաթիվ օրինակներ կարելի է բերել, որ հա, սահմանին հայ-իրանական եւ հայ-թուրքական սահմանին սահմանապահների ինչ որ կոնտինգենտի փոփոխություն հայ-իրանական սահմանից բայց դա էլ այդ պետք է հաշվի առնենք որ երկկողմանի հարց է նաեւ Իրանի կողմից է այստեղ քայլեր որոշակի եւ եկեք նաեւ հաշվի առնենք որ առնվազն արևմուտքից Միացյալ Նահանգներից մեծ կախվածություն ունի Հայաստանի Հանրապետությունը եւ այն կողմից ճնշումներին էլ ինչ որ կերպ Նիկոլ Փաշինյանը պիտի բավարարի այսինքն դա ոչ թե Հայաստանի Հանրապետության սեփական ворթեգրած քաղաքականությունն է այլ որ կողմից շատ են ճնշում այդ կողմին ինչ որ կոսմետիկ բաներով բավարարում է որ կողմից քիչ են ճնշում այդ կողմի վրա ավելի այսպես հոխորտալով է արտահայտվում ընդամենը այսքան բան բայց սա ինչով է վտանգավոր որ այս ճնշումները փոփոխական այսպես ալիքաձև ընթացքով շարունակվելու է եւ մենք ինչ չենք ունենալու կայուն քաղաքական սուվերեն որոշում ինչ որ ճանապարհ ընտրելու եւ մեր խնդիրները լուծելու մենք այսպես պիտի անընդհատ եղանակից կախված հա չգիտեմ կլիմայից կախված մենք այսպես լինենք մենք այնպես դասավորվենք մենք նրա պահանջները բավարարենք բա մեր պահանջներն ով պետք է բավարարի բա մեր խնդիրներն ով պետք է լուծի էսա հարցը ու Ռուսաստանին էլ է սա հարմար Արևմուտքին էլ է սա հարմար ոչ ոքին թե արևմուտքին թե Ռուսաստանին պետք չի որ այստեղ լինի սուվերեն իշխանություն այստեղ պետք է լինի մարմնավաճառ մեկը վախացնելով կօգտվի նրա ծառայություններից մեկը վճարելով կօգտվի նրա ծառայություններից բայց նրանցից եւ ոչ մեկը չի ուզում անկաշառ չվաճառվող մեկը լինի այստեղ ում հետ արդեն մի քիչ ավելի դժվար է լինում հարաբերությունները ում հետ պարտավորությունները պետք է կատարես այ այդպիսի մեկին ոչ արևմուտքն է ուզելու ուշադիր ոչ Ռուսաստանը ոչ էլ ինչ որ մեկը նրանց բոլորին պետք է մեկը լինի այստեղ մարմնավաճառ ու վախկոտ որ փողով ու վախացնելով իրենց ծրագրերը իրականացնեն կախված աշխարհքաղաքական կոնտեքստից Թրամփը եկավ այս մի ձևով կիրականացնեն կփոխվի կգնա այն մյուսը կգա այն ուրիշ ձևով կիրականացնեն արանքում մենք ենք մնալու Այն համբերահատ եղածները արտագաղթելու են, մնացածները անիծելու են իրենց բախտը կամ հակառակը, թքելու են ամեն ինչի վրա, դառնան ծայրահեղ ապաքաղաքական ժողովուրդ, իսկ ապաքաղաքական ժողովուրդների սպառնում է, ինչ որ մեկի կազմ մտնելով կորցնել սուվերենությունը։ Jackpot հագուստի վաճառակենտրոնը վերաբացվել է Թահանգա քաղաքում։ Նոր տեսականի, նոր արժեքներով ու նոր զեղչերով։ Եվրոպական հագուստ եւ կոշկեղեն կանանց, տղամարդկանց եւ երեխաների համար։ Օծանելիք, ճամպրուկներ, պայուսակներ, գիշերանոցներ, գոտիներ եւ դրամապանակներ։ Մեծ ապրանքատեսականի, մեծ զեղչերով։ Համեցեք Jackpot Թահանգայում։ Հասցեն 7057 Foothill Boulevard։ Հեռախոս 818 813 2252։ Jackpot
Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն ամփոփող, սիրով սպասում ենք ձեզ։ Այս ձեր ասացի համատեքստում Բաքուն կամ Ալիևյան ռեժիմը ավելի շահեկան դիրքերում է եւ նաեւ ուզում եմ պատասխանեք արդյոք Փաշինյանից ստանալիքը կապված է այդ միջանցքի հետ, այսպես կոչված Զանգեզուրյան միջանցք եւ եթե Ռուսաստանը իր ձևով է հարցը լուծում այս իշխանությունների հետ, արևմուտքը իր ձևով, սա նշանակում է, որ դեռ միջանցքը մենք կհաջողվի պահպանենք, չտրվի այնպես, ինչպես պատկերացնում են կողմերից յուրաքանչյուրը։ Տեսեք, միջանցք չտալու հնարավորությունը կամ հիմա կամ հետո լուրջ արճակատում Ադրբեջանի հետ, եթե դա այդպես անշրջելի բան է, որ պիտի տանք։ Դա արճակատում է, դա ոչ ասել է նշանակում։ Հետի առաջի, ոչ պիտի ասես։ Ռուսաստանի հետ ես չեմ կարծում, որ միջանցքի հարցն է։ Միջանցքի հարցը դա ավելի շատ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ կապված հարց է։ Իհարկե, այդ հարցում Ռուսաստանը ուզում է լինի փայատեր, բայց Ռուսաստանը այդքանով չի սահմանափակում։ Ռուսաստանի հարցը միութենական պետություն ձևավորելն է եւ որոշակի միության մեջ այսպես երկրների սուվերենությունը մասնակիորեն վերցնելը, մասնակիորեն, սովետական միության ժամանակ էլ ինչ որ բաներ դու տեղում էիր որոշում, ինչ որ բան կենտրոնում Մոսկվայում։ Հիմա ավելի մեծ սովետական միության համեմատ ավելի մեծ սուվերենություն կլինի, ավելի մեծ տեղում որոշելու հարցեր կլինի, բայց վերջին հաշվով այստեղ դու որ կարգի դերակատար ես եւ արդյոք դու ուզում ես մտնել այդպիսի միության մեջ։ Դու ուզում ես, դու մտածել ես այդ ուղղությամբ։ Սա միայն Նիկոլ Փաշինյանին չի վերաբերում, սա մեզանից յուրաքանչյուրին է վերաբերում։ Ժողովուրդ ջան, դուք ուզում եք պետություն, թույլ տվեք ստե մի քիչ խորանամ։ Ստե շատ լավ է, հիմա դաշտը բաժանված է պրոռուսական եւ պրոարևմտյան ուժերի, բայց ես երկուսին էլ պիտի հիմի կշտամբեմ։ Դուք երկուստ էլ հակապետական եք։ Ինչու՞, որտեղ դուք երկուստ էլ ոչ թե ձեր սեփական պետությունն եք ուզում, այլ դուք երկուստ էլ մտածում եք ով պիտի մեր տերը լինի, մեր հովանավորն ու պաշտպանը լինի։ Հասկանում եք տարբերությունը։ Լինել պրոարևմտյան դե չի նշանակում անկախ Հայաստանի կողմնակից։ Դուք հավատում եք անկախ Հայաստանին։ Իրոք հավատում եք անկախ Հայաստանին։ Թե դուք հոգու խորքում գիտեք, որ անկախ Հայաստան հնարավոր չի, սուվերենություն, գերիշխանություն այս տարածքում հնարավոր չի, եկեք մեկի պոչը բռնենք, որ մեր հարցերը լուծենք։ Եկեք մեկին գնանք դառնանք, այսպես կցորդ, պրիցեպ։ Եկեք ճիշտ հələ խոսանք։ Մի հատ նայեք այդ մարդկանց։ Այդ մարդիկ անկախ Հայաստան ճանաչում են։ Եթե ճանաչում են, ուրեմն այդ արևմուտք, Ռուսաստան, արևմուտք, արևելք, այս դիլեման պետք է մեր առաջ կանգնած չլինի։ Ամեն մեկի հետ այնքան ենք հարաբերվում, որքան մեր շահերը հնարավոր է սպասարկել, որքան մեր քննիները լուծվում են, որքան մեր կարիքները բավարարում են։ Ռեալ օբյեկտիվ, ոչ թե երազանքների ուտոպիստական դաշտում։ Դուք հավատում եք անկախ Հայաստանի։ Բա որ հավատում եք, ո՞նց ես ասում, արևմուտքը չլի, մեկ ասում արևմուտքը չլի, մենք կորացենք, ռուսը մեզ կուտի, մեկն էլ ասում ռուսը չլի, թուրքը մեզ կուտի, մեկն էլ ասում չգիտեմ ինչը չլինի, ես իմով մեզ կուտի, հələ մի րոպե էլի։ Դուք հավատում եք այն բանին, որ ձեզ չեն կարա ուտեն։ Չեն կարա ուտեն։ Չեք ուտվի դուք չեք հանձնվի, դուք պատրաստ եք դիմադրել, պատրաստ եք կառուցել ձեր պատկերացումների երկիրը։ Այս շատ կարևոր հարց է։ Եթե դուք դա պատկերացնում եք, այս երկիրն ունի ապագա։ Այս երկիրը իրոք ունի ապագա։ Ու այս երկրի հետ դժգոհությամբ, այդ տեսակ երկրի հետ դժգոհությամբ, բայց համագործակցող ուժեր կգտնվեն։ Անպայման կգտնեմ, աշխարհում կա Չինաստան, կա Միացյալ Նահանգներ, կա Իրան, կա Թուրքիա, կա դուք այդպեսին ուզում եք, ստեղ երկու բաներ պետք է իրարից տարբերել։ Ժողովուրդ, ով ուզում է ինքը իր ճակատագրին տնօրինի, եւ ժողովուրդ, ով սպասում է իր տերը, իրանց միջի, չգիտեմ, մի հոգի հզոր, հովիվ, չոբան, իրենց որ ուղությամբ կառաջնորդի։ Մեր ժողովուրդը չոբան չի սիրում։ Ինքը ուզում է ինքը լինի, դեմոկրատիա է սիրում, այսպես կոպիտ ասած։ Ադրբեջանցիների պարագայում իրենք չոբանին գտել են։ Եվ իրենք իրենց չոբանի հետ այս պահին ավելի արդյունավետ են աշխատում, նավթեր չմոռանանք։
Այսինքն բնական ռեսուրսները չմոռանանք։ Իրանի հետ սահմանը, Ռուսաստանի հետ սահմանը չմոռանանք։ Դրանք առավելություններ են, որոնք աշխարհ քաղաքական խաղերում ավելի է կուրսը բարձրանում։ Բայց նրանք իրենց չոբանին գտել են։ Մենք չոբան չենք ճանաչելու, չենք ընդունելու։ Նրանք Ալիևին պատերազմը, Հայր Ալիևին պատերազմը պարտված մեծարում էին։ Մենք Լևոն Տեր-Պետրոսյանին պատերազմը հաղթած կշտամբում ենք մինչև այսօր անիծում ենք։ Հա? Մի զգալի մաս։ Այսինքն նրանք չոբան սիրում են, ստեղ չոբան չեն սիրում։ Հարց չկա, չոբան չես սիրում։ Դու պետք է լինես դեմոկրատ ու քաղաքական ազգ։ Չոբան չսիրող ազգը մի դեպքում կարա գոյություն ունենա, սուվերենություն ունենալ։ Եթե ինքը մասնակցում է իր քաղաքականությանը, առնվազն գտրում ընտանեկան քվեարկում, տանը չի մնում։ Քաղաքականությունն է թելադրում, քաղաքականությունն է սովորում, պահանջներ է ձևակերպում, քվեարկությանն է մասնակցում, ոչ թե միտինգների բողոքում անիմաստ։ Հարցերը դնում է քվեարկության հանրակրվե քաղաքական ազգը քաղաքականություն է անում։ Եթե չոբան չես սիրում, բերում է մեկին որպես գործադիր առաջնորդ, ասում է 4 տարի ամերիկացիները, 4 տարի ասում է։ 4 տարի հետո կգաս, եթե լավն եք, մի 4 տարի էլ ժամանակ կտանք, բայց ոչ դրանից ավել։ Հայերի մտքով ասում է, որ Նիկոլը 7 տարի արդեն իշխում է, 7 տարին լրանում է հեսա։ Եվ մի տարի է մնացել, որ ինքը համարվի ժամկետանց աշխարհի մասշտաբով, էլի այդ ժամկետը 8 տարուց են կամ Ամերիկայում համարում են արդեն շատ է։ Ինչի, որտեվ քամակը սերտաճում է աթոռին, պաշտոնին։ 8 տարի հետո դի հանես, թե չէ կսերտաճի չես կարա հետո հանես։ Հիմա մարդիկ հասկանում են, որ մի տարի է մնացել, որ Նիկոլի նստատեղը սերտաճի է վարչապետի աթոռին։ Հասկանում են մի տարի։ Ավելի մի տարի հետո սանտրություն ալելու, Նիկոլը նորից տեխնացու է լինելու։ Այ քաղաքական ազգ դուք պատրաստ եք լինեք, չոբան չսիրող իմ ժողովուրդ։ Ես չեմ սիրում։ Մենք ենք մեր հովիվը, մենք ենք մեր առաջնորդը։ Դրա համար կարգ կա, ձև կա, հա, դեմոկրատիան, որն է, երբ որ ժողովուրդը ժամանակավորապես ընտրում է, ժամանակավորապես ընտրում է ներկայացուցիչների, ովքեր իրականացնում են իր քաղաքականությունը, իրեն հաշվետվություն ներկայացնելով։ Այս շատ կարևոր է, այս սրանք իրարից տարբերել ու գնանք մեր քաղաքականությունն անենք։ Այսօրվա Նիկոլը այս չի, իր շուրջը այդ չեն։ Նախկին Քոչարյան, Սերժ Սարգսյան, նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյան, իրանք արդեն հին են։ Նոր սերունդը այս ամեն ինչը հասկանալով պետքա խառնվի քաղաքականությանը։ Եթե դու չես քաղաքականություն անում, այսինքն որոշումներ կայացնում, քո փոխարեն այլոք կանեն, քեզ կներկայացնեն, կհրամցնեն իրենց որոշումը ու կասեն պետք է անես։ Հիմա աշխարհակաղակական զարգացումների այս սրընթաց փոփոխությունների Թրամփի քաղաքականության հետևանքը բերելու է ավելի դեմոկրատական աշխարհի, թե մենք հակառակը լրիվ ուրիշ ուղղությամբ են գնալու եւ ձեր ասած դեմոկրատական երկիր դառնալու այդ հույսերը լրիվ մարելու են։ Դեմոկրատական երկրները հարաբերությունները լինում են ոչ թե ղեկավարներից, այլ նյութը ժողովրդական ինչպիսին է։ Եթե նյութը ինքնագլուխ է, որոշումներին մասնակցում է, չի կարում տունը տիտիկանի մեկը իր փոխանեն որոշի գան իրանացի դու պիտի անես։ Եթե այսպիսի ժողովուրդ է, դեմոկրատական ժողովուրդը լինում է այդ իր բնույթից, մշակույթից, կուլտուրայից, խելքից, խառնվածքից ելնելով։ Եթե ժողովուրդը բլնգյաց ժողովուրդ է, սպասում է մի հոգի ջոտ շիրանացի ինքը անի, այս ժողովուրդները դեմոկրատական չեն կարա լինեն։ Ավելին այս ժողովուրդների մեջ որ բերում դեմոկրատիա ես ուզում, պատվաստես, ներմուծես, այլանդակություն է ստացվում։ Չի ստացվում։ Ժողովուրդը բնից պիտի սիրի դվիժենի, այսպես ասած, քաղաքական process պիտի սիրի։ Մենք ո՞նց ենք ցանկացած տեղ նստած խնջույքա ինչա որը կամ հատուկ զգուշացնեմ որ քաղաքականությունից չենք խոսալու կամ ոնց էլ չի խոսակցությունը հասնում է քաղաքականության։ Եթե ժողովուրդը սիրում է այդ քաղաքականությունը, այդ ժողովուրդը ունակ է դեմոկրատական լինելու։ Ունակ է։ Այսինքն Թրամփով չի որոշվելու դեմոկրատական։ Ես նկատի ունեմ աշխարհի միտումներով Թրամփը բազմաթիվ տեսեք Այնպես չի որ ես միանշանակ Թրամփին կողմ եմ կամ դեմ եմ։ Իր արարքների մեջ կա ինձ համար շատ ողջունելի դրվագներ եւ ինձ համար խիստ անընդունելի կողմեր, խիստ անընդունելի։ Այս սրա մասին մի ամբողջ հաղորդում պետքա տրամադրենք։ Բայց ընդհանուր ինչա լինելու Թրամփը բացելու է մարդկանց աչքերը։
Այն ամբողջ սուտը, կեղծիքը, աճպարարությունն ու մի խոսքով սև գործերը, որոնք քաղաքականության մեջ, մեծ քաղաքականության մեջ կան, բայց մեզ ներկայացվում էին իբր գիտեք ինչ կա, ամեն ինչ նստած է օրենքների վրա, բոլորը օրինապաշտ օրինապահներ են, մեզ մնում է օրենքին հետևելով խաղաղության դարաշրջանով մտնենք այդ քաղաքակիրթ ժողովրդի մեծ հանրություն, Թրամփը գալու է եւ ցույց է տալու, որ դա տենց չի, որ ձմեռ պապի չկա։ Մի օրինակ բերեմ, ես Facebook-յան պատից գրել եմ։ Թրամփը Ամերիկայում կա տենց օրենք, որ արտաքին հարաբերություններում բիզնեսները կոռուպցիա չեն կարող անել։ Եթե օրինակ ամերիկյան բիզնեսը Հայաստանում կոռուպցիայի ճանապարհով արդյունքի ասավ, նա կարա դատվի Ամերիկայում դրա համար։ Ասենք ՖԲՌ-ը լսել եք, ՖԲՌ-ը կարա գործ հարուցի եւ իրան կոռուպցիայի համար հետևից գնա։ Հիմա Թրամփը եկել է ու այդ արգելքը հանել է։ Ինչ է բացատրում։ Ասում որ չինական ընկերությունները կոռուպցիայով տարբեր երկրներում տարբեր գործարքներ են անում։ Մեր ընկերությունները հետ են մնում, ասում է։ Ուրեմն պետք է հանեք փետրվարի 10-ին հանել է այդ արգելքը։ Այսինքն ուղիղ ամերիկյան բիզնեսին սիգնալ է գնացել։ Ինչքան կարա կոռուպցիայով ձեր հարցերը լուծեք, ներսում չի կարելի, ԱՄՆ-ի ներսում չի կարելի, արտաքին աշխարհում խնդրեմ գնացեք կոռուպցիա արեք։ Ստեղից մի անգամից իմ մոտ հարց առաջանում։ Այս ամուլսարի գործարքը, որ եղավ, իբրև թե նոր ամերիկյան դեսպանատունն էլ տեն շուշուտ որ ամուլսարը հեսա հանք է դառնում։ ԱՄՆ դեսպանատունն էլ դրա մասին իր պատին տեղադրել էր տեղեկություն, այսինքն ողջունում էր։ Իմ մոտ հարց առաջանում, արդյոք սա կապ չունի կոռուպցիայի հետ։ Արդյոք սա Թրամփի փետրվարի 10-ի որոշման հետ չի կապված, որ ինչքան տեղ կարակ կոռուպցիայով ձեր հարցերը լուծեք։ Ավելին աշխարհում քաղաքակիրթ աշխարհում այդպիսի բան կա, կամպանիաները իրենց հաշվետվություններում նաև նշում են արտաքին այդ ուրեմն գործերի մեջ ինչքանն է կոռուպցիային։ Միլիոնավոր դոլարների հաշվետվություն են ներկայացնում իրանց մեջ իրանց հիմնադիրներին, իրենց տնօրեններին, թե որն ա եղել կոռուպցիայի բաժինը այդ իրանց գործարքներում, կոռուպցիոն ծախսերը։ Եթե հետաքրքիր է կարամ հանեմ դրանք ցույց տամ, էլի։ Չնայած առաջիկայում երևի պատից կհրապարակեմ, թե որ կամպանիան ոնց է ներկայացնում, որ այսքան կոռուպցիայի վրա եմ ծախսել։ Այլ երկրներում, մերպես երկրներում կներեք այսպես արտահայտվելու համար, կոռուպցիայի վրա այսքան փող եմ ծախսել, որ այս գործարքը կարողանամ կնքեմ կառավարության հետ կամ այլ բիզնեսների հետ հարաբերություններում։ Հիմա մեր եզրահանգումը ո՞րն է։ Եզրահանգումը, որ Թրամփը բացելու է մարդկանց աչքերը։ Դա միշտ չի որ լինելու է հաճելի։ Դա լինելու է դառը ճշմարտության մասին տեղեկություն, բայց ժամանակն է ուշ է նույնիսկ, որ մենք իմանանք աշխարհը ոնց է աշխատում։ Իսկ այդ աչքերը բացելը բերելու է խաղաղության հակամարտությունների կանգնեցման, թե հակառակը։ Այդ աչքերը բացել ընդհանրապես մեր ժողովրդի համար, ինձ համար էլ մեր ժողովուրդն առաջնային, Թրամփի համար Ամերիկան առաջնային, իմ համար Հայաստանն առաջնային ու հայաստանցին առաջնային։ Դա բերում է նրան, որ հայաստանցին այլևս այս լոբիստներ ունենք, չէ՞, աչուձախ, որոնք մեկը, չգիտեմ, ռուսների լոբիստն է, մեկը արևմուտքի լոբիստն է, ամեն մեկը գովում են նա նրան։ Այդ մեր ժողովուրդը հայաստանցին հասկանալ է, որ այս լոբիստները ընդամենը հեքիաթ են պատմում։ Կապ չունի ում օգտին են պատմում։ Նրանք ընդամենը հեքիաթ ասածներ են։ Չնայած հեքիաթը լավ բան է, բայց այս դեպքում հասուն մարդկանց համար քաղաքականության մեջ նրանք ընդամենը հեքիաթ ասածներ են։ Նրանք ընդամենը գրավչանյութ են ներկայացնում։ Թրամփի օրոք դա կերևա։ Այ մեծ քաղաքականությունը ցույց կտա իրականում ինչեր տեղի ունենում։ Ուկրաինայի հետ այսօր ինչ տեղի է ունենում, պատերազմը չսկսած ենթադրել եմ, որ պատերազմը սկսելու է, դրա մասին արտահայտվել եմ, պատերազմի առաջին օրվանից էլ տենց ամիսներ շարունակ նշել եմ, որ ավարտվելու է այս տեսակ մի բանով։ Մինչև Թրամփի գալն եմ ասել, այ ժողովուրդ ջան, ձեր հաշվարկներն ունեն ցարեք, որ կարող է Թրամփը գա։ Նրանից հետո ուրիշ բանալին, այդ դրան պատրաստվեք։ Մի խոսքով այս ամեն ինչը, ելի ասում, ուզում եք ասեք բանը վերլուծություն, ուզում եք ասեք գուշակություն, ուզում եք ասեք հեռատեսություն, ինչ ուզում եք ասեք, այս ամեն ինչը ժամանակի ներկայացրել եմ, բացատրել եմ։ Եվ հիմա ավելի սենց ոնց, այ ու լսեք այն մարդկանց, ովքեր տասնյակ հազարավորներ դիտում ունեն, այդ ձեր էքսպերտները, օրինակ ուկրաինական պատերազմի մասին, այդ մարդիկ այսօր կամ քաղաքականություն են ուզում մտնեն, կամ քաղաքական վերլուծաբան են հանդես գալի։ Մի հատ լսեք իրանց, այսքան տարի խոսացել են, ու մի հատ լսեք այս համեստ բժիշկը կամ անհամեստ բժիշկը ինչեր խոսում։ Հիմա տեսեք մեզ դիցով է քաղաքականությունից հասկանում։
ու ոչ Ռուսաստանի ջաղացին եմ ջուր լցում, ոչ արևմուտքի։ Մենք ընդեղից էլ ունենք ակնկալիքներ ստանալու բան, ընդեղից էլ ունենք։ Այնպես չի որ մենք ասած ակվարիումի մեջ փակվելու ենք, այդ ակվարիումի մի պատն է բաց լինելու ու մի պատը նայելու է դեպի արևմուտք։ Ավելին ասեմ, արևմուտք նայող պատը ուղիղ սահմանակից է Թուրքիայի հետ։ Այս պետք է հաշվի առնել։ Այստեղ էլ ուրիշ ավելի բարդ հաշվարկներ են։ Թուրքիա եւ ասած շատ բարդ հաշվարկներ են, բայց այնքան բարդ չի, որ մեր խելքը չհասնի։ Մեր խելքը դա հասնում է, հասկանում ենք։ Մնում է մեզ իլյուզիաներով, պատրանքներով չխապենք։ Թրամփը կօգնի այդ ուսման process-ին կաջակցի։ Մենակ խնդրում եմ կարճ հիշողություն չունենաք։ Հիշեք ով ինչեր էր խոսում ուկրաինական խնդրի հետ կապված, սիրիական խնդրի հետ կապված, то թեկուզ Արցախի խնդրի հետ կապված։ Հիշեք ով ինչ էր խոսում, հիշեք ես ինչ էի խոսում։ Հիշեք այն հայոյանքները, որ գալիս էին այդ խոսքի հետ կապված, ու հիմա տեսեք։ Մեզանից ով է կարում վերլուծություն անի, քաղաքական կանխատեսում անի։ Ամփոփելով, պարոն Մանասյան, վերադառնամ ձեր այն ասածին, որ մի մասը մեր ճակատագիրը, մեր փրկությունը կապում է Արևմուտքի հետ, մյուս մասը Ռուսաստանի հետ, բայց այս երկուսի արանքում ստացվում է Նիկոլ Փաշինյանը ճիշտ է, երբ ասում է, որ պետք չէ հակադրվել կողմերից որևէ մեկին կամ ընտրել կողմերից որևէ մեկը, այլ պետք է ընտրել Հայաստանի Հանրապետությունը, մեր անկախությունը, մեր ինքնիշխանությունը, մեր շահերից բխելով համագործակցել բոլոր պետությունների հետ եւ բացատրել, որ մեկի հետ համագործակցությունը մյուսի դեմ չէ։ Հիմա որպեսզի մենք հասկանանք այդ ձեր Նիկոլ Փաշինյանի այդպիսի արտահայտությունը պոպուլիզմա թե բովանդակային խորքային միտք, եկեք մի հատ քննենք էլի։ Եթե Հայաստանը իրոք ինքը ասում է, պետք է բոլորի հետ համագործակցենք, մեր շահերից ելնելով, բախի չի դուրս գալի այդ տնտեսական միությունից, ասի ես նեյտրալություն եմ պահում։ Ինչի ասում, ես Եվրամիություն կմտնեմ, այն ժամանակ պատրաստ ենք ցանկ հենց թեկուզ վաղը ասում է հենց Եվրամիությունը մեզ կանչեց մենք կմտնենք Եվրամիություն ասում է չէ Մաքսային միությունից դուրս չի գալի չէ նեյտրալություն չի հայտարարել չէ ոչ ոքին չմիանալու ստատուս չի հայտարարել չէ չի ասել չէ բա ոնց է ինքը իբրև թե Հայաստանի շահերով ինքը փաստացի ռուսական ուղեցրի մեջ մնալով պոպուլիզմ անում Եվրոպայի օգտին բայց գործով Ռուսաստանի ուղեցրի մեջ մնալով Գոնե ասի ես, հա, Ռուսաստանի ուղեցրի մեջ եմ, որոշ է, ստեղ եմ մտնում, դրա համար տնտեսական շրջանառությունը մեծացնում եմ, հասցնում եմ այսքան։ Թող ասի, ասեմ պոպուլիզմ չի։ Մարդը մտածում է, տղամարդավարի ասում է, բայց նա պոպուլիզմ է անում։ Նա ով իրոք այդպես է իրան պահում, նա պիտի ուրեմն ասի, ես նեյտրալ եմ, ընկեր։ Ես նեյտրալ եմ։ Նեյտրալության գալու պահը պետք է հասունանա, պարոն Մանասյան։ Ուրեմն սուտ է ասում։ Դե եկեք փակենք այդ թեման։ Ուրեմն սուտ ասում, ուրեմն նա կոնկրետ պրո-ռուսական քայլերով, պրո-եվրոպական խոսույթով յալա է գնում։ Մանևրում է, ինչքան ժամանակ, մինչև Ռուսաստանի գլուխը կխախանդվի։ Ռուսաստանի գլուխը խախանդվեց, բանա փոխվելու նրա ասացի մեջ էլ, արածի մեջ էլ, կտեսնեք։ Սխմելուց, որտեղից որ մի քիչ շատ սեղմեցին, չունի կոշտություն, նրա քաղաքականությունը չունի ամրություն։ Նա մի sense մածուցիկ լորձային մի հատ վիճակ է։ Այս տեսակ երկիր, այս տեսակ սուվերենություն, այս տեսակ մեր խնդիրների լուծում չի լինելու։ Ու ոչ ոք չի ուզելու կրկնում եմ մենք լինենք իսկականից այնքան կոշտ, որ մեր սեփական, մեր բնույթին հարազատ քաղաքականություն վարենք, կյանք ապրենք։ Թելադրելու են։ Հասկանում եք, չգիտեմ, օրինակ, մինչև Թրամփը խոսում էին հիմնականում ներառականության մասին, հեսա Թրամփն եկել է, Եվրոպան էլ մի քիչ հեսա կռազմականա, կփորձեն արդեն այլ մշակույթ, այլ գաղափարախոսություն, այդ դրա տակ էլ ծրվելու են։ Ոնց թելադրում են, անես ծրվում են։ Ասես չի լինի։ Այսպիսի տուն չեն կառուցում նույնիսկ, այսպիսի ճկուն բան չի լինում, այ ընկեր, սա պետությունա թե ինչա։ Հիմա մենք ուզում ենք ոչ թե սենց լորդի պես ամեն կողմի քամուց մի քիչ այս կողմ գնացող մի քիչ այն կողմ, չէ, մենք ուզում ենք կայուն պետություն, երկիր, կայուն երկիր ենք ուզում։